մարզային գրադարան մշակույթի նախարարի առաջին կանգառն էր, ստանոթացավ աշխատանքային պայմաններին։ Գրադարանի տնօրեն Կայնի Հակոբյանը հյուրերին ուղեկցեց ընթերցասրահներ, գրապահոցներ ու համակարգչային ընթերցասրահ։ Նա տեղեկացրեց, որ գրադարանի շարունակաբար աճող գրքային ֆոնդը ներկայումս հասնում է 400,000-ի։ Էլեկտրոնային ընթերցասրահը շուտով կհամալրվի նորագույն համակարգիչներով։ Նախարար Միրյանը կիսվեց տպավորություններով հատկապես գրադարանի հնարավորությունների մասին գրքային ֆոնդի պահպանման պայմաններով։ Այդուհանդերձ նախարարը նշեց, որ գրադարանները պետք է քայլեն ժամանակի պահանջներին, համընթաց ընթերցողների սպասարկումն էլ ավելի բարելավվելու գործընթացում տեխնիկական ժամանակակից միջոցներից էլ ավելի արմատավորման վերաբերյալ քայլեր պետք է ձեռնարկվեն եւ նորամուծություններից վախենալ էլ պետք չէ, հորդորեց նախարար Ամիրյանը։ Կարևոր է, որպեսզի նման գրադարանները, գրախանութները լինեն նաեւ ժամանցի հանգստի կենտրոններ։ Սա միակ տարբերակն է ամբողջ աշխարհում, մենք նոր բան չենք հորինում, միակ տարբերակն է ամբողջ աշխարհում, որ հնարավոր է դարձնում գրքի հետ շփումը պահել մարդու, ունենալ մարդու համար հանգստի և ժամանցի միջավայր, միևնույն ժամանակ գիրքը պահելով դոմինանտ։ Ես համոզված եմ, որ հրաշալի կոլեկտիվ է, շատ լավ ղեկավարություն, ես համոզված եմ, որ մեր համատեղ աշխատանքով և շփումներով մենք կարողանանք շատ արագ ուրվագծել մեր երազը և դարձնել այդ երազը հնարավոր։ Նախարարն ու մարզպետը հաջորդիվ եղան Դսեղում, այստեղ էլ Հովհաննես Թումանյանի տուն-թանգարանի բակում կազմակերպված էր հանդիսություն նվիրված ամենայն հայոց բանաստեղծի ծննդյան 147-ամյակին։ Միջոցառմանը ներկա էին նաև Կուկայաց թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, Լորվաձոր հայդնակցական միության նախագահ Սերգո Երիցյանն, այլ պաշտոնյաները, գրողներ ու մտավորականներ։ Մինչ միջոցառման սկսել է, ներկաները ծաղիկներ խոնարհեցին մեծ բանաստեղծի հուշարձանին, հետո նաև մատուցվեց սուրբ պատարագ։ Միջոցառմանը ներկա էր նաև ամենայն հայոց բանաստեղծը Թումանյանական մաղթանքով ներկաներին ողջունեց մեծ ընլորեցում կերպարանավորող դերասան Մայիս Սարգսյանը։ Սեպու Սրբազանի մաղթանքն էլ այն էր, որ կյանքում առաջնորդվել է պետք Թումանյանական իմաստությամբ ու պատգամներով, լինել միասնական ու հանդուրժող միմյանց նկատմամբ։ Որքան թանկ է մեզ համար Հովհաննես Թումանյանը, այ նրա թանկությունը նրանք կհասկանան, ովքեր կարդացել են, նրա մեծությունը նրանք կհասկանան, ովքեր ուսուցանել են, նրա հրճագը նրանք գնահատեն, ովքեր մշտապես նրա գծած ուղով քայլում են։ Ուշեր մեծ ընլորեցուց ու նրա գործիարժեքների մասին իրենց մտքերով կիսվեցին մտավորականները, համագյուղացիները, մարդիկ, ովքեր Թումանյան ասեր են։ Ինձ համար հրաշքը Թումանյանը։ Մեծ պատիվ է, որ մենք ապրում ենք Հովհաննես Թումանյանի գյուղում։ Շատ ուրախ եմ, որ նման առիթներով շատ հանճարներ գալիս են, մեզ են ուրախացնում, իրանք են ուրախանում։ Հովհաննես Թումանյանի թոռնուհի Իրմա Սավրազբեկյանն իր երախտագիտությունը հայտնեց միջոցառման կազմակերպիչներին, հետո նաև բանաստեղծի անձնական իրերից Մոսկվայում բնակվող Ծորան Հովհաննես Հովհաննիսյանի կողմից նվիրեց տուն-թանգարանին։ Դրանք ևս այսուհետ իրենց տեղը կունենան թանգարանի ցուցանմուշների շարքում։ Սունը եղել կամ իրեն նվիրել են, կամ ինքն էլ գնել, ես չգիտեմ։ Համենայն դեպս մենք սիրով դա պահպանել են, դա ցուցադրվի այստեղ։ Գրիչը Թումանյանը նվիրել է երեխաների մեկին, մենք չգիտենք ում է դա, համենայն դեպս մեր տանն է Սեդայի, քանի որ ես Սեդայի աղջիկն եմ, եղել է Սեդայի արխիվում, ես սիրով դա, չնայած նրա աղջիկն եմ, բայց ես սիրով նվիրում եմ։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Արմեն Ամիրյանն էլ իր խոսքում կարևորեց թումանյանական հանդիսությունը, նշելով, որ այն պետք է ավելի զանգվածային դարձնել։ Ամենը 3 տարի հետո մենք պետք է տոնենք մեծ բանաստեղծի 150-ամյակը։ Սա նշանակում է, որ մեր իրականության մեջ պետք է վերհառնեն թումանյանական երևակայական հերոսները։ Այն հերոսները, որոնք կարող են մեր կյանքը դարձնել ավելի բարի, ավելի մաքուր, ավելի ազնիվ մարդկային հարաբերություններն են ուզել մեր կյանքը։ Ինչու՞ չէ նաև թարգմանաբար օտարության համար հանրահռչակել Թումանյանը,
Թումանյան, որը կարող է փրկել աշխարհը։ Դրված օր հայնակցական եւ Հայաստանի գրողների միությունները սահմանել են նաեւ Թումանյանի անվան մրցանակ, որը պետք է շնորհվի մեծ պոետի ավանդույթները զարգացնող տասնակաշատ գրողներին ու Թումանյանագիտության ասպարեզում ծանրակշիռ ավանդ ունեցող գիտնականներին։ Առաջին մրցանակաբաշխությունն էլ տեղի կունենա հենց այս տարի։ Մշակույթի նախարար ճանաչողական այցով եղավ նաեւ Ալավերդիում ու Օձունում, ներկա գտնվեց Թատերական լոռի փառատոնին, ինչպես նաեւ ցուցահանդեսի։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Դսեր։Ավարտվել է Բուլղարիայում անցկացվող Բասկամարտի աշխարհի 38-րդ առաջնությունը, որին մասնակցում էր նաև Հայաստանի հավաքականը թվով 7 մարզիկով։ Նրանց շարքում էր նաև վանաձորցի բասկամարտիկ Դավիթ Դադիկյանը։ Առաջնությունը անցկացվեց հոկտեմբերի 1-ից 10-ը Բուլղարիայի Բլագոևգրադ քաղաքում, որտեղ միմյանց դեմ պայքարեցին աշխարհի 52 պետության մարզիկներ։ Բասկամարտիկները նախ պայքարեցին աջ ձեռքի մրցապայքարում, որտեղ վանաձորցի մարզիկ Դավիթ Դադիկյանը 80 և ավելի կիլոգրամ քաշային կարգում նվաճեց ոսկե մեդալ, որից հետո էլ ձեռքի մրցապայքարում Դադիկյանը նույնպես ապացուցեց աշխարհին, որ լավագույնն է։ Շատ դժվար տրվեց, կար մրցավարական սխալներ, սպորտսմենների հետ կապված խնդիրներ, բայց հաղթարեցին, կարողացան հաղթարել, դարձանք աշխարհի չեմպիոն։ Մինչ առաջնության մեկնելը Վանաձորի բասկամարտիկը կանգնել էր խնդրի առջև, Հայաստանի բասկամարտի ֆեդերացիան հնարավորություն չուներ ֆինանսավորելու մարզիկներին, ուստի վերջիններս պետք է սեփական միջոցներով մեկնեին առաջնությանը։ Դավիթին աշխարհի առաջնությանը մեկնելու համար գլխավոր աջակցությունը ցուցաբերել են լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը, Վանաձորի նորընտիր քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, օգնել էր նաև Վանաձորի քաղաքապետարանը։ Շնորհակալ եմ իմ աջակիցներից։ Ուզում շնորհակալություն հայտնել մեր նոր ընտրված պարոն Ասլանյանից, քաղաքապետից, մեր մարզպետից։ Նրանք ինձ շատ են օգնեց հարցում, օգնեցին, որ ես գնամ, եւ բոլոր հարցերը աջակցեցին ինձ։ Առաջնությունից առաջ Մամիկոն Ասլանյանը Դավիթին խոստացել էր հաջողության հասնելու դեպքում դիմավորել նրան օդանավակայանում։ Նախորդին կեսգիշերն անցել արդեն նորընտիր քաղաքապետը Զվարթնոտ միջազգային օդանավակայանում մի խումբ երիտասարդների հետ դիմավորեց բասկամարտի աշխարհի 38-րդ առաջնության չեմպիոնին։ Դավիթին խոստացել էի, որ ընտրություններում հաղթանակ արձանագրելուց հետո ես պարտավորված եմ որպես նորանտիր քաղաքապետ դիմավորեմ նորանտիր աշխարհի չեմպիոնին ու իմ խոստումս կատարել եմ այսօր ընտրության օրնակ, իշերն էլ եկել եմ Դավիթին դիմավորեմ, ապրի ինքը, որ Վանաձոր քաղաքին բերմա բասկամարտից աշխարհի ոսկե մեդալ, տրամադրությունը չեմպիոնական։ Մամիկոն Ասլանյանը, կարևորելով վանաձորցի մարզիկների հաջողությունները, նշեց, որ յուրաքանչյուր մարզիկի հետ պետք է ուրախանա նաև ամբողջ քաղաքը, իսկ հաղթանակով վերադարձած բոլոր մարզիկներին պետք է դիմավորեն և շնորհավորեն օդանավակայանից։ Կուզենամ, որ վանաձորցի ինչքան հնարավոր է շատ մարզաշխարհի ներկայացուցիչներ ոսկի մեդալներով վերադառնան աշխարհի տարբեր մրցելույթներից։ Իմ ցանկությունը դա է, ու մենք էլ թեկուզ ամեն գիշեր չքնենք, գանք մեր սպորտսմեններին դիմավորելու։ Այսպիսով առաջնությանը մեկնած 7 մարզիկը հայրենիք վերադարձան 4 ոսկե, 1 արծաթե և 2 բրոնզե մեդալով։ Վաշո Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Երևան։ Լոռի պակա համագործակցության շրջանակում Provence Alpes-Côte d'Azur ռեգիոնից այս տարվա ապրիլին աշխատանքային խումբ այցելեց Ալավերդի։ Տեղանքի ուսումնասիրությունից հետո որոշվեց Սանահինի պատմական քարե կամրջից մինչև քաղաքի մարզադաշտ զբոսաշրջային արահետ բացել, որը թույլ կտա զբոսաշրջիկներին տեսնելու քաղաքը գեղեցիկ կանաչապատ տարածքից։ Մենք ունենք ռաֆտինգի ծրագիր, որ նախատեսվում է մյուս տարվա համար ունենալ։ Մարդիկ, ովքեր որ ռաֆտինգ են անելու, գալու են իջնելու են մարզադաշտի մոտ, այդ մարդկանց մենք առաջարկելու ենք ոտքով քայլելով հասնել մինչև քարե կամուրջ, եւ որբիսի այդ ճանապարհը հյուրընկալ լինի եւ բարեկարգ լինի, այդ աշխատանքները ստանձնեցին այս կազմակերպությունը,
որը կոչվում է գրիպտ, ինքը ավելի մեթոդների, մանկավարժական գիտելիքների, կարողությունների փոխանցումով է զբաղվում, ընդգրկված են երկու տարբեր լիցեյների ուսանողներ իրենց դասախոսների հետ, այս ամբողջ աշխատանքը իրենք են անում, իհարկե քաղաքապետարանի աջակցությամբ, կային գործիքներ, որ այստեղից տրամադրվել են, պակաս գործիքները մի մասը իրենք բերել են իրենց հետ, որն էլ չի եղել, գնել են ուղակի։ Աշխատանքներն արդեն 3 օր է շարունակվում են, Արահետն անցնում է այգիներով, որոնց սեփականատերերի հետ արդեն իսկ պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Այդ այգիները ժամանակին մշակված, գեղեցիկ, իսկապես հյուրընկալ այգիներ են եղել, հիմա տեսնում ենք անմխիթար վիճակ է։ Մենք համաձայնության ենք եկել սեփականատերերի հետ, թույլտվություն ստացել ենք, որ իրենց այգու այդ հատվածը մեզ հասանելի լինի, կարողանանք խմբերին ուղեկցել այդ ճանապարհով տանել։ Արահետ այդտեղից հասնում է մինչև, հասնելու է մինչև Քարե կամուրջ։ Ֆրանսիացի մասնագետներն ու ուսանողները կարճ ժամանակով են այստեղ, ուստի աշխատանքն ամբողջությամբ ավարտել չի հաջողվի, դրա համար անհրաժեշտ է նաև տեղացի ուսանողների հասարակական կազմակերպությունների աջակցությունը։ Ալավերդու քաղաքապետը սիրով միացել է աշխատանքային խմբին։ Ինձ թվում է, մեր երիտասարդները, երբ որ գան, երբ որ այս ոգևորությունը տեսնեն, անպայման իրանք էլ կվարակվեն ու մեծ ոգևորությամբ կսկսեն օգնել ու այս սկսած գործը շարունակել։ Ասեն, որ սա ռաֆտինգ ծրագրի կից ծրագիր ենք իրականացնում համատեղ ՊԱԿԱ ռեգիոնի ներկայացուցիչների հետ, թումանյանական աշխարհ զբոսաշրջության գործակալության հետ, մեկ էլ իհարկե Ալավերդու համայնքն է այստեղ ներգրավված։ Այս աշխատանքները միանշանակ շարունակական կլինի։ Աշխատանքներում արդեն ընդգրկվել է նաև ուսանողներ Ալավերդու արհեստագործական ուսումնարանից։ Ֆրանսիայի ժամանած խմբի անդամներն աշխատանքներն իրականացնում են չվնասելով բնությանը։ Աշխատանքներում օգտագործվում են միայն բնական նյութեր։ 2012 թվականին ես նշանակվել եմ Հայաստանի հետ համագործակցության ծրագրերի ղեկավար, որպեսզի ծրագրերը իրականացնենք Լոռու մարզում, որը ֆինանսավորվում է Պրովանս ռեգիոնի ռեգիոնալ խորհրդի կողմից։ Ֆրանսիացիները նշում են, որ Ալավերդիում իրենց ներկայության գլխավոր նպատակը զբոսաշրջության զարգացմանը նպաստելն է։ Մենք բացահայտել ենք, գիտենք, որ այստեղ զբոսաշրջության զարգացման հսկայական ներուժ կա, բայց մենք տեսնում ենք լքված շրջակա միջավայր, լքված այգիներ, հարստությունը, որը դուք ունեք, հարկավոր է արժևորել։ Իսկապես շատ մեծ աշխատանք կար անելու, քանդված պատեր ենք վերականգնել, աստիճաններ ենք կառուցել, տարածքը մաքրել ենք մացառներից, ծառերից։ De reconstruction d'escalier, de murets en pierre sèche. Ֆրանսիացիներն Ալավերդում կմնան եւս 2 օր, հույս ունենալով, որ հաջորդ այցելության ժամանակ արդեն իրականություն կլինի դեպետ գետի վրա ռաֆտինգի ծրագիրը։ Համաձայն Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի աշխատանքային պլանի կիրակի անցկացվեց քաղաքապետի գավաթ ֆուտբոլային մրցաշարը։ Այս տարի մրցումներին մասնակցեց համատիրությունների պատանիների ֆուտբոլային 7 թիմ։ Նախապես մշակվել էր մրցումների անցկացման կանոնակարգը, հավաքագրվել էին ֆուտբոլիստները։ Թեժ մրցապայքար, գեղեցիկ խաղ, ժամեր տևած եզրափակիչ խաղի ընթացքում մարզիկների ցուցաբերած խաղից գոհ էին ոչ միայն նրանց մարզիչները, այլ նաև քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի բաժնի աշխատակիցները։ Սիրելի ֆուտբոլիստներ, թույլ տվեք Վանաձորի քաղաքապետարանի անձամբ Վանաձորի քաղաքապետ պարոն Դարփինյանի անունից շնորհավորելու ձեզ բոլոր այսօրվա մեր մասնակիցներին, մրցանակակիրներին և հաղթողներին։ Մցականում եմ ձեզ, որ լավ մարզումներ անցկացնեք հետագայում ավելի բարձր նվաճումների հասնելու համար։ Ի սրտե շնորհավորում եմ ձեզ, ցանկանում եմ հաջողություն և սպորտում և ուսման մեջ։ Շատ լավ պատրաստված թիմեր էին, շատ գեղեցիկ ֆուտբոլ ցուցաբերեցին։ Սա իմ կարծիքով ավանդական կդառնա, որովհետև եթե պատանիների մեջ ենք անցկացնում մրցաշարը, սա նշանակում է, որ մենք փորձում ենք զարգ տալ պատանեկան ֆուտբոլին, տաստված, որ դրանից հետո շահագրգիր կողմերը կարողանան այնպիսի ֆուտբոլային դարբնոց ստեղծենք, որ կարողանան կունենանք մեծ ֆուտբոլ, բարձրագույն խմբի։ <Sess->
Այսպիսով Ուրարտու Արաբնյա խաղում 5-4 հաշվով 11 մետրանոց հարվածաշարով հաղթեց Ուրարտու թիմը։ Մրցանակային 3-րդ տեղը գրավեց Ջուխտախ Փյուր թիմը։ Հաղթողները պարգևատրվեցին գավաթներով, մեդալներով, ֆուտբոլային օղակների լավագույն դարպասապահ, լավագույն կիսապաշտպան, հարձակվող Եվրոմբաշկու անվանակարգերում իրենց լավագույնս դրսևորած ֆուտբոլիստներին շնորհվեցին պատվոգրեր, հուշանվերներ եւ այլ պարգևներ։ Պարգևատրումը կատարում է ֆիզկուլտուրա եւ սպորտի բաժնի պետ Սարոն Գևորգ Մացակյանը։ Ես շնորհակալություն եմ ուղղակի հայտնում ֆուտբոլի մարզադպրոցի մարզավարական եւ մարզական կազմից, տնօրինությունից, որովհետեւ անշա դիտարեն բարձր մակարդակով անցկացրեցին մրցաշարը։ Կցանկանամ իսկապես մի բան, որ մեր լորին վաղը մի մեր ֆուտբոլային լորի թիմը վերականգնվի, մենք ունենանք գեղեցիկ մարզադաշտ եւ ժամանակ կգա կունենանք գեղեցիկ ֆուտբոլի թիմ իր խաղաոճով։ Հերմինե Ավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։